Առաջին սա փոփ հանրակի տարանն է, մենք կրկին տակն ու վրա ենք անում հայրենական փոփ հանրակից ոլորտները, ինչ-որ հետաքրքիր բան գտնելու մարող հույսով։ Մենք չենք քննարկում այն ամենն, ինչն արդեն անցնող շաբաթվա ընթացքում հասցրել է տեղի ունենալ և քննարկվել։ Մենք ստեղծում ենք նոր միտումներ նոր սկանդալային քննարկումների համար։ Մեր մեծերին նվիրված թողարկումների շարքին այսօր կավելանա ևս մեկը, նվիրված հանճարեղ Գալիա Նովենցին։ Հայկական կինոյում դասական համարվող կնոջ կերպարը կերտած դերասանուհու Գալիա Նովենցի կյանքը շատ հաճախ տարբեր խաչմերուկներում հատվում էր իր կերտած կերպարների հետ։ Գալիա Նովենցի կյանքի դրաման, իր որդումահից ու ԱՄՆ տեղափոխվելուց հետո։ Մեր սիրելի դերասանուհու կյանքի չլսված փաստերը, հետաքրքիր դրվագներն ու պատմությունները։ Դիտեք այսօր փոփ հանրագիտարանի էջերում հայկական կինոյի մայրության խորհրդանիշ Գալիա Նովենցի կյանքի դրաման որդու մահից հետո, ինչու կյանքից հեռացած դերասանուհին այս ծուռ աշխարհը մի օր ուղիղ չտեսավ։ Հայ կինը, երբ մայր է դառնում, զավակներ է ունենում, թոռներ, դադարում է իր կյանքով ապրել և դրանով իսկ դատապարտված է։ Տխուր, շատ տխուր օր բացվեց Երևանում։ Մեր սիրելի դերասանուհու կյանքի չլսված փաստերը, հետաքրքիր դրվագներն ու պատմությունները։ Նա գնաց, մեզ թողնելով իր սքանչելի կերպարները, աշխարհը լուսավոր տեսնելու իր մեծ ցանկությունը, որ այս ծուռ աշխարհը մի օր ուղվի։ Հարևանուհին Բաքու մանկական թատրոն էր կազմակերպում և Գալիան խաղում էր բոլոր հերոսուհիների դերերը։ Բաքի թատրոնում էլ ծնվեց դերասան դառնալու երազանքը։ Հետագայում դերասանուհին պետք է հիշեր, որքան էր սիրում պարել և որ հարևանուհին հատուկ շորեր էր կարում և բեմադրում իր պարերը։ Թատերական ինստիտուտի պարուսույց Զարե Մուրադյան իր ուսանողու մասին ասել է, որ եթե նա պարարվեստի դպրոց գնար, ապա կարող էր դառնալ բալետի մենապարուհի։ Մանկուց թատրոնով դարված աղջիկա դերասան դառնալու հարցում մի փոքր էլ մեղավոր էր մորաքույրը, հայտնի դերասանուհի Լուսիա Հովանիսյանը, նա Զարմուհու կողքին էր անգամ թատերական ընդունվելիս։ Նա լավ գիտեր, թե որքան ամաչկոտ ու անհամարձակ է Զարմուհին, վստահ չէր կարողացել է, չի կարողացել արտասանել և անգամ նրա կողքին էր քննասենյակից դուրս գալիս և պատրաստում էր նրան հավանական անհաջողությանը։ Նա ասում էր, եթե քեզ չընտրեն, նշանակում է այլ մասնագիտություն պիտի ընտրես։ 1954 թվականին թատերականի առաջին կուրսի 6 ուսանողների սպառնում էր ինստիտուտից դուրս մնալու վտանգը։ 6 հոգու մեջ ով էր նկատել ապագայի միակ դերասանուհին, գուցե դա իսկապես դժվար էր։ Հետագայում դերասանուհին պիտի ասեր, որ ստեղծագործական աշխատանքը համբերատար տառապանք է, և առանց դրա նույնիսկ ամենափայլուն տվյալներ ունենալու դեպքում ստեղծագործությունը չի ծնվի։ Իր առաջին դերերը ստեղծեց Ղափանի Շիրվանզադեի անվան թատրոնում, հետո արդեն Գյումրիում։ Սակայն այս շրջանում Գալիա Նովենցն իրեն կայացած դերասանուհի չէր համարում, թեև արդեն գրվում էր խոսվում օժտված դերասանուհու մասին, բայց Գալիա Նովենցը դեռ անվստահ էր։ «Ես շարունակում եմ դառնալ դերասանուհի», ասում էր Գալիա Նովենցը։ Շարունակում էր արդեն Երևանում դրամատիկականի, համազգայինի և Սունդուկյանի բեմերում։ Գալիա Նովենցի բոլոր կերպարները հոգս ու վիշտ ունեցող կանայք էին, նուրբ ու խոր մեր աշխարհով։ Թատերական ընդունվելիս ապակա դերասանուհին շատ էր անհանգստանում։ Աշխարհը գլխին մտնեց, սավակնաց կանգնել էր միջանցքի մի անկյունում, մեկ էլ մոտեցավ դաշնակահարուհին ու ասաց՝ «Դուք բոլորին դուր եք եկել»։ Արդեն 1954-ին թատերականի առաջին կուրսի 6 ուսանողների սպառնում էր ինստիտուտից դուրս մնալու վտանգը։ Աճեմյանը մասնագիտականը չէր նշանակում, չէր ուզում ոչ Գալիային, ոչ էլ նրա մի քանի համակուրսեցիների տեսնել իր կուրսում։ Գալիան ու մի քանի հոգի ստուգարկ չստանալու պատճառով դուրս էին մնում ինստիտուտից։ Գալիան համակուրսեցի Հենրիկ Հովանիսյանի խորհրդով որոշում է երկրորդ սեմեստրում համառորեն սուսուփուս գալ նստել դասի։ Տարվա վերջին ինստիտուտի ղեկավարությունը տեսնում է, որ Աճեմյանն այնքան էլ ճիշտ բան չի անում։ Արմեն Գուլակյանը, որ կուրսն արդեն ավարտացնում էր, ասել էր. «Վարդանում չի հավանում, ուղարկեք ինձ մոտ»։ Գուլակյանը հաջորդ տարի առանձին կուրս է բացում Աճեմյանի չհավանածներից։ Նովենցի ուսանողական տարիներին նոր և շատային ցուցադրվում իտալական նեոռեալիստական ֆիլմերը, և նրանց չափանիշները այդ ֆիլմերի ազդեցությամբ էին ձևավորվում։ Այդ սերնդի դերասանական իդեալները դառնում էին Ռալֆ Վալոնեն, Մասիմո Ջիրոտին, Աննա Մանյանին, Մոնիկա Վիտտին կամ Սիլվանա Պամպանինին։ Ինստիտուտը կինո Նայրիի մոտ էր, և Գալիայի ու իր ընկերների երկրորդ դպրոցը այդ կինոնկարներն էին։ Գալիա Նովենցի մորաքույրը Հանրապետության ժողովրդական արտիստուհի խորհրդային միության պետական մրցանակի դափնեկիր Լուսիա Հովանիսյանն էր, և բնականաբար մորաքրոջ ազդեցությունները չափազանց մեծ էին Գալիա Նովենցի վրա։ Երկրորդ, Գալիա Նովենցի հայտնությունը Թատերական ինստիտուտում Արմեն Գուլակյանի դասարանում անպայմանորեն ճակատագրի հուշումներ, ճակատագրի թելադրանքներ,
երբեմն նման պարադոքսներ լինում են։ Արդեն Ղափանում, Գյումրիում, ապա Երևանում դերասանուհին շարունակում է ստեղծել շլացնող կերպարներ։ Նովենցի հերոսուհիները բոլորն էլ վիշտ ու հոգս ունեցող կանայք էին, իրենց նուրբ ու խորը աշխարհով, որ իր հոգու բոլոր գույներով ներկայացնում էր դերասանուհին։ Կյանքում հրաշալի մայրն ու հրաշալի կինը բեմում մոր և կնոջ հրաշալի կերպարներ է ստեղծել։ Հունիսեր, արևում, Սուսանի կերպարը, դու անխղճորեն պարգևեցիր մեզ այդ թանկագին լացը, գրում են թատերագիրները։ Ջալյան Օվենցը իհարկե առավել կատարյալ, առավել հետաքրքիր էր թատրոնում, առավել ամբողջական էր, և դերասանական նրա տեսակը գեղարվեստականի նկատմամբ ունեցած նրա վերաբերմունքը շատ ավելի ցայտուն էին դառնում թատրոնում, թատերային վառ արտահայտչականություն միևնույն ժամանակ խորը հոգեբանական շեշտավորումներ։ Ես 90 թվականին բեմ բարձրացա Տիկին Գալիայի հետ Սունդուկյանի անվան թատրոնում, 23 տարեկան երիտասարդ, անփորձ, դեռևս տղա, բայց թե Հելերյանի դերով, ծանր, բարդ, և ներկայացումից առաջ Տիկին Գալյան կանգ առավ իմ դիմաց, փաթաթվեց ինձ և ասաց. Ես քո կողքին եմ, Տիգրան։ Բնականությունը Նովենցի բոլոր դերակատարումների առանձնաշնորհն է։ Դա նկատել էր և նրա առաջին ուսուցիչը, Արմեն Գուլակյանը։ Գալյան Նովենցն ունի մի մեծ առավելություն, նա երբեք չի կեղծում։ Դերից դեր թանձրանում էին դերասանուհու արտիստական շնորհի բաղադրիչները՝ անմիջականություն, ներքին ջերմություն, ժեստի ու խոսքի համադրություն։ Նա չէր մտածում հուզելու մասին, նա հուզում էր, և դա վարակիչ էր։ Ի սկզբանե Գալյան Նովենցը ապուրված էր կինոյով։ Մի առիթով նա նշել է, որ երբ ավարտեց թատերական ինստիտուտը, կինոաստղերին մեծ նախանձով էր նայում և երազում էր նրանց պես խաղալ։ Առաջին դերը կինոյում Քրդուհու դերն էր, Բարև Եսեմում, փոքրիկ դեր, որ Նովենցի խաղով դարձավ կերպար։ Իր վերջին կինոդերը Սանամը դերասանուհին Դարձյալ Դովլաթյանի ֆիլմում խաղաց Կարոտում։ Հնձան, հեղնար աղբյուր, Նահապետը, Գիքորը, Խնձորի այգին, Սպիտակ անուրջներ, Կարոտ և այլ ֆիլմերում Գալյան Նովենցը ներկայացրեց Տարաբախ հայ կնոջ կերպարը, մնալով մոր իդեալ։ Հայ կինոյի թատրոնի մայրության խորհրդանիշը դարձավ, պահպանելով իր արտիստական ու կանացի հմայքը։ Հետաքրքիրն այն է, որ վրացի կինոռեժիսորներից մեկը Նովենցին էկրանին տեսնելուց հետո ասաց, որ եթե մինչև հիմա հայ ռեժիսորները նկարահանում էին վրացի դերասանուհիների, ապա ժամանակն է, որ իրենք դիմեն հայերի օգնությանը։ Տաղանդը Գալյան Նովենցի ճակատին գրված չէր, այն նրա ներսում էր, դրա համար էլ նրան կարելի է որակել ներքին տարերքի դերասանուհի, և այս ներքին տարերքը դրսևորելու համար հետևյալը պետք եկավ Արմեն Գուլակյանի բեմադրության մեջ։ Սունդուկյանի կտակն էր բեմադրում, որտեղ գլխավոր դերը Գալյան էր խաղում։ Ընդամենը մի ֆրազ, մի բացականչություն, ինչ է ստանում էստի։ Դրանից էր դերը սկսվում։ Գուլակյանը մի ֆրազով միանգամից բացահայտեց Գալյայի շնորհքը, դրամատիկական և նուրբ խարակտերային։ Նրա խաղում վերացական վիճակ չկա, նրա հերոսուհին ունի ծննդավայր, ազգություն, միջավայր, իր նեղ ու լայն միջավայրը, իր ազգային և նույնիսկ թաղային նկարագիրը։ Ինձ անընդհատ թվում է, որ զուսպ մարդու մասին զուսպ պետք է խոսել։ Բայց ես լավ հասկանում եմ, որ զուսպ դերասանուհու մասին չի կարելի զուսպ խոսել, որովհետև նա ինքն արդեն զուսպ էր, շրջապատը, կողքինները, խաղընկերները պիտի այն բառերն ասեն, այնպես նրան ներկայացնեն, այնպես խոսեն նրա մասին, որպեսզին ինքը երբեք ինքն իրեն չէր ներկայացնի և չէր խոսի։ Մենք խոսում ենք մեծ դերասանուհու մասին, մեծ մարդու մասին, որովհետև բացառիկ է լինում, երբ այդ երկուսն իրար հանդիպում են։ Անսահման բարի էր, բոլորի նկատմամբ, դու լինեիր իր բեմական երեխան, թե կինո երեխան, թե իր սեփական երեխան, դու չէիր տարբերակի, որովհետև ինքը նույն ջերմությամբ էր շփվում։ Ես արվեստագետի, մանավանդ մեծ արվեստագետի պարագային, համեստ բառը չեմ սիրում գործածել, ուղղակի լինում է իսկապես կիրթ արվեստագետ, որ երբեմն իր պահվածքը կիրթ լինելու շփոթում են համեստության հետ։ Եթե մեծ արվեստագետ է, այնպիսի մտքի թռիչքներ ունի, այնպիսի կարողություններ ունի, և դրանք բոլորովին համեստության մասին չեն խոսում, դրանք խոսում են մեծ անհատականության մասին, որը կարող է և այս անել, և այն անել։ Թատերագետի հայացքը կարող էր մշտապես սևեռվել միջապազանց հետարքիր հանգամանքի ստեղծագործական առումով։ Գալյան Նովենցի լռությունը, որին որևէ մեկը մինչև այսօր չի հանդրադարձել, ինչպես էր նա լռում բեմում, ինչպիսի կամային նշաններով էր նա արտահայտում այդ լռությունը
Սա մի ամբողջ տեսություն է։ Իր ամբողջ էությամբ կոմիտասյան երկի ամբողջ հատկություններով ճշգրիտ համապատասխանում է Գալյանովեցի թե անձին և թե իր արվեստին։ Ես նկատի ունեմ ծայրահեղ զսպվածությունը մեր երկի։ Դեպի ներս երկելը, մենք դեպի դուրս չենք երկում։ Այնքան ինչքան կյանքում էր հետաքրքիր Գալյան, իբրև մարդ, իբրև կին մարդ, իբրև մայր մարդ, կինոյում ես չեմ կարծվոր այդ համարժեք բարձրությամբ կերպարը կայացավ։ Պետք է ասեմ, որ ես շատ սիրում էի իր որոշ արտահայտությունները այն տարիներից սկսած։ Ինչև այսօր սիրով եմ հիշում։ Եվ այնքան հայավարի, այնքան խորք ունեցող պարզագույն արտահայտություն է, բայց այնպես էր ասում, որ դրանք մնում էին հիշողության մեջ, տպավորվում էր։ Քիչ են նկարել Տիկին Գալյանին, ինձ համար դա քիչ է։ Եվ այն փոքրիկ դերերը, որ նա երկար ժամանակ ունեցել է վրա-վրա, ես կարծում եմ, որ քիչ են։ Շատ ավելի մեծ, շատ ավելի հետաքրքիր կանայք կարելի էր ստեղծել Տիկին Գալյայի միջոցով։ Մեր մանկության տանգոյում Սիրանուշի կերպարի հանճարեղ լինելու մասին նկարագրությունները կարող են անտեղի լինել։ Որքան տառապանք ու բարություն կա Սիրանուշի կերպարում և նրա սրտում չարության ոչ մի կաթիլ, ամուսնու նկատմամբ, որ իրեն լքել է, և այն կնոջ նկատմամբ, որ Ռուբենի կողքին է, իր փոխարեն։ Հանդիսատեսն անմիջապես սիրում է Սիրանուշին, դժբախտ կնոջը, հիանալի մորը և հրաշալի մարդուն։ Վենետիկի միջազգային կինոփառատոնում մեր մանկության տանգոյի մրցութային ցուցադրությունից հետո շուրջ 10 րոպե դահլիճը ծափահարեց, և ֆիլմը և դերասանուհին մրցանակ ստացան։ Մամուլը Նովենցին համեմատեց իտալացի կինոաստղ Աննա Մանյանիի հետ, իսկ Սոֆի Կոճիաուրելին ֆիլմը դիտելուց հետո ասաց. Հայ կինոն այսուհետ իմ կարիքը չի զգա։ Պարզվում է մեր մանկության տանգոյում Գալյանովենցին հրավիրել էին ընդամենը երկրորդական դերի համար, դերասանուհին նեղանում է ու մերժում առաջարկը։ Հետո արդեն կրկին են կանչում, որպեսզի նորից փորձեն։ Ալբերտ Մկրտչյանը համոզում է, որ Գալյան չվիրավորվի։ Երբ դերասանուհին հասկանում է, որ նախատեսված դերն այլևս իրանը չէ, զայրանում է բոլորի առաջ։ Հենց այդ պորտքումն էլ երևի շատ բան է որոշում։ Ալբերտ Մկրտչյանը մեր խնդրանքով կրկին տարիներ անց վերհիշում այս դրվագը։ Ես իհարկե մեծ ցանկություն ունեի այդ դերը խաղալու։ Փառք Աստծո, որ դա տեղի ունեցավ։ Ամենից պատահեց, որ ես գրեցի մեր մանկության տանգո սցենարը, իսկ դա կապված էր մեր ընտանիքի հետ, իմ հոր հետ, իմ մոր հետ, իմ եղբոր քույրերի հետ և այլն։ Դա տանջում էր ինձ տարիներ շարունակ, ու վերջապես ես համարձակվեցի գրել սցենարը և նկարել։ Հիմա փնտրում եմ դերասանուհին, ով կարող է լինել, և ես իմ շրջապատում չգտա ոչ մեկին, իմ Գալյանը այն աչքի առաջով անցել, ստիպված զանգ տվեցի Սոֆի Կոճիաուրելին, ասի էսպիսի բան, սյուժետն ասեցի հեռախոսով, մի խոսքով ամեն ինչ պատմեցի, և ինքը խոստվեց, որ վաղը զանգ կգա։ Եվ հաջորդ օրը առավոտյան ես կինոստուդիայում, ես ասի Գալյա, ես սցենարը կարտա էլի միան։ Տվեցի կարտաց, հաջորդ օրը ոգևորված եկավ, բայց ես բան եմ անելու, խաղալու եմ այդ տերը։ Ասի ախր դու շատ իներտ ես, արդեն իր ներվերի հետ եմ խաղում, շատ իներտ ես, և ֆիլմերում, և հիմա, ամբողջ օրը ոտքի հետ ծալապատիկ նստում ես լուր, սա ուրիշ կին է, սա իրանից չչացող, հոգուս չչացող, մեծ ներքին ունեցող, որը պահում ու հանգած սալյուտի պես բռնկում է, ասի այդպիսին է։ Ես զանգ եմ տվել Սոֆիկոյին, ինձ համար հարմար դա է, ես դիտավորյալ եմ, բանով, որ տեսնեմ, թե այն ու ամենայնիվ Գալյան կբորբոքվի, այն ու ամենայնիվ իր վիճակից դուրս կգա, և նա այնպես էր ընկալել կնոջ դերը մեր մանկության տանգոյի մեջ, Սիրանուշի դերը,
որ կիսած ցալապատի ոտքերով հենված դիվանին նստած էր, միանգամից սկսեց ղժալ։ Միանգամից սկսեց ղժալ ու հանգած ես տեսա առաջին անգամ Գալիա Նովենցին հրաբուխի պես պայթելով։ Ես զգացի, որ ոչ, Գալիա Նովենցը դերասանուհին չէ, որ իներտ բաներ է խաղում, կերպարներ, այլ սա բռնկվող է, և սա պետք է լինի իմ ֆիլմի հերոսուհին։ Իսկապես հարգալու էր փնտրել, գտնել Գալիայի մեջ իր հոգու գաղտնիքը, հարգալու էր իր այդ գաղտնիքի մեջ մտնել և Գալիային կժվացնել։ Գնա, գնա, այդոր էր սրծևին նայ, բայ դու տղամարդը զողիտ ինչս եմ։ Ամնաշատ սիրում եմ այդ սկիզբը, եվ որ ամուսինը թողնում գնում է, հետևից բղավում է, գնա, գնա, եվ այլ։ Դեր 18-րդ սովետական կինոփառատոնի բացմանը Գալիա Նովենցի անունը արտերկրում աշխատող մասնագետներին ոչինչ չէր ասում։ Այդ փառատոնի ժամանած էկրանի աստղերի նման նրա կողքին չէին հավաքվում ու նրանից ինքնագրեր չէին խնդրում։ Սակայն միջև փառատոնի ժյուրի արդյունքները հրապարակելը, որի ընթացքում պետք է մրցանակների ճակատագիրը որոշվեին, մասնակիցների շարքում արդեն տարածվել էին խոսակցություններ, իսկ դուք դիտել եք «Մեր մանկության տանգոն»։ Եվ նրանք, ովքեր չէին հասցրել դիտել պաշտոնական ցուցադրմանը, շտապում էին առանձին կինոթատրոններ միայն նրա համար, որովհետև ըստ խոսակցությունների գլխավոր դերը ստանձնած դերասանուհին սեզոնի սենսացիոն բացահայտումն էր։ Կնոջ լավագույն դերի համար մրցանակը շնորհեցին Հայաստանից Գալիա Նովենցին։ Հանդիսատեսի խլացնող ծափերի ներքո Գալիան կանգնել էր բեմում շփոթված, ցնցված ու իրականությանը չհավատացող հոգեվիճակով։ Պատահում է, երբ կինոն արտիստերին հաջողություն ճանաչում է նվիրում կարիերայի ամենասկզբից, նրա մոտ միանգամայն հակառակն էր։ Գալիան երկար ճանապարհ էր անցել միջազգային փառքի համար, Երևանյան Բաքից, ուր մի աղջիկ բացի դերասանուհու կարիերայից ուրիշ բանի մասին չէր մտածում, մինչև հայկական թատրոն ու կինո։ Այդ ինչ ընդունելություն էր, դահլիճից ուղղակի այսպես ջերմություն էր գալիս։ Մենք բեմի վրա կանգնած էինք, դե բարձր ողջ ու մի խոսքեր եւ այլն, բայց այդպիսի ընդունելություն ես իմ կյանքում չեմ տեսել։ Փաստորեն նրա բոլոր աչքի ընկած դերերը, որոնք նա կերտեց խաղաց կինոյում, դրանք շատ մոտ էին, հոգեհարազատ էին իր բնավորությանը։ Ես կարծում եմ, որ դերակատարումների հաջողությունն էլ հենց կապված էր դրա հետ, որովհետև որպես մայր անկրկնելի երևույթ, որպես տատիկ անկրկնելի և նույնիսկ իր ծորնուհու նկատմամբ, Նարեի նկատմամբ, այն անբացատրելի սերը, անսահման սերը, որ մեկ-մեկ այնպիսի պարություն էր, որ իսկ այն ինչ-որ չհասցրեց մեզ տալ, անկրկնելի անձնավորություն էր։ Նա իրոք եղել է հայ կնոջ կերպարը ամեն առումով, թե ընտանիքում, թե ամուսնու նկատմամբ, թե իր տղաների, թե թոռների, իրոք ինքը հայկին էր, ինքը ես փոքր ժամանակ հիշում եմ, որ մենք մտնում էինք իրենց տուն, ամեն ինչ մոռանում էր, թե կեցվածքից սկսված ու այսպես վրա էր տալիս այդ թոռներին, էլի որ սիրի մեզ բոլորից հատ-հատ, խաղա մեզ հետ, գլուխ էր դնում ինձ հետ փոքր ժամանակ, թե հեքիաթներ էր պատմում, թե եթե ես այդ պահին ասեի, որ ես ուզում եմ այսինչ բան, ուրեմն դա պիտի պարտադիր լիներ, հետո ինձ միշտ առանձնացնում էր որպես առաջին թոռ ու որպես աղջիկ թոռ։ Գալիա Նովենցը մի առիթով նշում է, որ հայ կինը, երբ մայր է դառնում, զավակներ է ունենում, թոռներ, դադարում է իր կյանքով ապրել և դրանով իսկ դատապարտված է։ Դերասանուհին ասում էր, որ այդտեղից էլ սկսվում է աշխարհի ծուռ լինելը։ Որդու Մահից հետո աշխարհը շուռ է գալիս տիկին Գալիայի գլխին, ամեն բան փոխվում է։ Դերասանուհին որոշում է լքել Հայաստանը կորցրած որդու երեխաների կողքին լինելու համար, սակայն այստեղ էլ որոշ խնդիրների պատճառով դերասանուհին միայնակ է մնում։ Տիկին Գալիայի ընտանիքի անդամները մեզ հետ զրույցում ցավով նշում են, որ եթե նա չմեկներ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ամեն բան միանգամայն այլ կերպ կդասավորվեր։ Միացյալ Նահանգներում, երբ փողոց եմ դուրս գալիս, մի սոսկալի լքվածություն ու միայնություն է պաշարում ինձ։
Հանգամանքների բերումով ես պարտավոր եմ լինել այնտեղ, ու երբեմն ինքս ինձ խղճալու աստիճան հուզվում եմ։ Օտարությունը սոսկալի ցավ է։ Շատերը գալիս են Միացյալ Նահանգներ գունավոր երազներով և բախվում են դաժան իրականությանը, ավուր հացը վաստակելու համար ստիպված ես լինում օրնի բուն աշխատել։ Բոլորի հայացքն էլ գամված է մնում Հայաստանին, բոլորին էլ ուժ է տալիս, ապրեցնում է հայրենիք վերադառնալու բաղձալի հույսը, սակայն բոլորը չէ, որ կարողանում են վերադառնալ։ Ես խորապես խղճում եմ այդ մարդկանց, ցավում եմ նրանց ճակատագրի համար, օտարության դատապարտված նրանց կյանքի համար։ Մահից առաջ հարցազրույցներից մեկի ընթացքում պատմում է Գալյան Նովենցը։ Տխուր, շատ տխուր օր բացվեց Երևանում։ Գալյան այլևս չկար, ծանր հիվանդությունը տարավ նրան, երկիրը սկում էր սիրված արտիստուհու ու լավ մարդու մահը։ Նա գնաց, մեզ թողնելով իր սքանչելի կերպարները, աշխարհը լուսավոր տեսնելու իր մեծ ցանկությունը, որ այս ծուռ աշխարհը մի օր ուղվի։ Հիմա արդեն մի քիչ պիտի ես կարծես թե շունչս կուլ տամ, որ չհուզվեմ, որովհետև պիտի խոսեմ մի ուրիշ Գալյայի մասին, որին չէինք ճանաչում, մի ուրիշ մեծ մոր մասին արդեն, որին կոպտորեն տատ ենք ասում, երբ դժբախտություն եղավ իր Ստեպան որդու հետ, և ստիպված նա, ստիպված չէ, երևի մեկ ուրիշը ստիպված, ինչ գտարատ մեծ մայր էր, որ հասավ և իր ամեն ինչ թողնելով են էլ աշխարհի ոչ մի ազգի դերասանուհի այդպես չէր վարվի, ոչ մի ուզածը երկրի, միայն հայուին կարող էր այդպես նվիրվել իրեն որդուն, իրեն բալիկներին, թորնիկներին, որ թողնել ամեն ինչ, հեռանալ կյանքից, որպեսի խրամի իր որբուկներին։ Ես շատ էի սիրում Ստեփանին, շատ, Ստեփանը իմ այն բացառիկ ընկերներից մեկն էր, որը գնաց, չթողեց, որ մենք վայելենք դա իրար հետ, և դրա համար ես հասկանում էի Տիկին Գալյային ինքն էլ ինձ, որ ես ամենադժվար պահին կոգնեմ իրեն, նույնիսկ սխալներ գործելով, ես էլ էի սխալներ գործում, երիտասարդ էինք, բայց ես կոգնեի իրեն, ես իրեն կոգնեի, ես չէի թողնի իրեն, ինչպես թողեցին իրեն, ինչպես երբ ինքը օգնության կարիք ուներ և իրեն թողեցին դժվար պահին։ Ես համար Ստյոպը մեր ընտանիքի մտերիմ ընկերն է եղել և մենք բազմաթիվ գիշերներ, ցերեկներ, գինարփուկներ, քեֆեր, հիմարություններ ենք արել միասին և Ստյոպի հեռանալը կյանքից կարծում իր հերթական հիմարությունը ստացվեց, որ այդպիսի ավարտ ունեցավ։ Եվ մեկնաբանել Տիկին Գալյային դրանից հետո, կավլիցի ես իրավունք չունեմ և չեմ կարող ինձ թույլ տալ։ Ես Տիկին Գալյային տեսել եմ իր մահից մի քանի օր առաջ, մենք Տիգրանի հետ գնացինք հիվանդանոց, արգելված էր որևէ մեկին գնալ, մենք գնացինք, Երվանդ Խաչատուրիչներ սենյակում, Տիկին Գալյային պարկացեր, մենք գնացինք, ուզում էր նստել այդ պահին, մենք գնացինք, ինքը էլի պարկեց, մենք ասենք դուրս կգանք, դու մի քիչ նստի, հետո մենք նորից կվերադառնանք, իրեն հատուկ շատ հանգստությամբ ասեց, չէ, հարցրեց մեր աղջիկների մասին ինչպես են, և ուղղակի մասնակից չէր մեր զրույցին, ուղղակի լսում էր։ Նա էլի նույն կերպ զուսպ էր ինչպես միշտ, ոչ մի ավելորդ էմոցիա, ոչ մի ավելորդ, ոչ մի բան, գիտեի, որ ցավերը մեղմելու համար ցավազրկող էին անում և արդեն ցավեր չուներ այդ պահին, դու շատ հանգիստ էր, ուղղակի հյութ էր ուզում և իրեն թվում էր, որ ինքը շաքար ունի, գուցե այդպես էր ասված, և Ստեփանի մահը, և Բուստոյի մահը, Թորնիկի Երվանդիկի, չէին կարող Տիկին Գալյայի հոգու ինչ-որ մաս սպանած չլինեին, հնարավոր չէր, բայց ինքան լուր էր,
որ դու երբեք ես թույլ չէիր տա այդ թեմայով խոսել։ Զուսպ մարդը նույնիսկ վիշտն է զուսպ տանում։ Ես միշտ սիրել եմ այդպիսի մարդկանց, ովքեր շատ զուսպ են, կարող են զուսպ սիրել, նվիրվել, ամեն ինչ անել, բայց շատ զուսպ լինել, դա լավ հատկություն է։ Ոչ պրոֆեսիոնալ առումով, որովհետև այդտեղ կորուստներ շատ ես ունենում միշտ։ Պրոֆեսիոնալ առումով դա հեչ հարմար տարբերակ չի մարդու բնավորության։ Իսկ կյանքում մանավանդ թատրոնում լինել զուսպ դա մեծ արժեք է, որովհետև թատրոնում ես մասամբ շատ էմոցիոնալ մարդիկ են արվեստագետներ, եւ եթե այնտեղ լինում է մեծ արվեստագետ ու հիասքանչ դերասանուհի զուսպ մարդկային նկարագրով, սա բացառիկ դեպք է։ Նրա այն անկրկնելի դիմացկունությունը, նրա անբացատրելի ունակությունը, դժբախտությունները կարելու իր մեջ, դժվարին օրերին, իսկ այդպիսի օրեր մենք ապրել ենք ցավոք սրտի, եթե նրա այդ կամքը, եթե նրա անձնազոհությունը չլիներ այդ օրերին, ես չգիտեմ մենք ինչպես դրատակից դուրս կգայինք։ Մյուս կողմից ես գիտեի դա ինչ է նստում իր վրա, ես գիտեի ինչի հաշվին է այդ ամենը տեղի ունենում, ես գիտեի, որ դա իր առողջության հաշվին է լինում, իսկ այդ անբացատրելի զսպվածությունը իր։ Վերջին մի քանի տարին, երբ նա արդեն այդպես տարվա մեջ մեկ անգամ գալիս էր Երևան, ես միշտ հիշում եմ, որ ինքան ընդհատ ասում էր, ես ուզում եմ հետ գալ, ես էլ չեմ ուզում այնտեղ մնալ, ու շատ ցավում եմ, որ մի խոսքով, որ այդպես վերադարձա, որովհետև ինքուն էր պատճառ այնտեղ մնալու, իր երկու թոռնիկները, որոնք իր հետ շատ կապված էին։ Չգիտեմ, ես չեմ ուզում իրեն մեղադրել, չնայած ես մտածում եմ, եթե ինքը ապրեր այստեղ, ամեն ինչ այլ կերպ կլիներ, դա իմ կարծիքն է, չգիտեմ, դժվար է ամեն դեպքում այդ մասին անընդհատ խոսելը, հիշելը, բայց ինքը առանց իրենց չէր կարողանում, նամանավանդ օրեղբորս մահից հետո արդեն ինքը չէր կարող իրենց թողնել ուղղակի։ Որդու Ստեփանի վաղաժամահից հետո Տիկին Գալյան շտապում է ԱՄՆ թոռներին խնամելու։ Տարին մեկ անգամ դերասանուհին գալիս է հայրենիք և կրկին մեկնում։ Հարազատներն ասում են, Գալյան չէր կարող ու չէր ցանկանում ԱՄՆ-ում բնակվող թոռներին միայնակ թողնել։ Սակայն այս ընթացքում առողջական լուրջ խնդիրներ են առաջ գալիս։ Երբ արդեն ընտանիքի անդամների հորդորով Տիկին Գալյան որոշում է մեկընդմիշտ վերադառնալ ընտանիք, տեղի է ունենում անկանխատեսելին։ Կյանքից հեռանում է Գալյա Նովենցը։ Ես գիտեմ, որ նույնիսկ երբ որ նա պետք է արտասվեր, նա թաքուն էր արտասվում, մենք դա մեկ-մեկ զգում էինք, մենք էլ էինք չտեսնելու տալիս, իսկ կյանքի վերջին տարիները հենց այդ նույն անձնազողության ամենավառ, ամենակոնկրետ ապացույցներից մեկն էին, երբ որ նա ամբողջությամբ իրեն նվիրեց իր թոռներին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող իր թոռներին, թապես շատ անսպասելի էր, նրա հիվանդությունը, նրա մահը շատ անսպասելի էր, շատ, դες մի անգամից եղավ ամեն ինչ։ Ինք չէր ուզում խաղալ, ինք այսպես մեկուսացվել էր ու ասում էր, ես չեմ ուզում խաղամ, չեմ ուզում բեմ դուրս գալ, բայց դա ընդամենը խոսքեր էր, որովհետև երբ նա գալիս էր այստեղ ու իմանում էր, որ ներկայացումա դրված, սկզբում ասում էր, ինչ է դրել ներկայացումը, ես այն տրամադրությունը չունեմ, որ դուրս գամ բեմ, ես չեմ ուզում խաղամ, բայց ես հիշում եմ, թե ներկայացման օրը ինչքան ինքը հուզված էր, ինչքան ինքը կարոտով էր, մտնում բեմ ու այսինքն ես հասկանում էի, որ դրանք ուղղակի բառեր են, որովհետև նա սիրում է թատրոնը, նա սիրում է կինոն ու
Վերջին անգամ ինչ որ մահանալ ինքը ստացավ առաջարկներ, ինքան կամ ուզում էր նոր դեր խաղալ։ Ու երբ գնաց, որ վերջին մի ամիսը մնա միացյալ նահանգներում ցավոք սրտի, հետ եկավ արդեն շատ վատ ձևով, ափսոս։ Մենք ուղղակի չհասցրեցինք իրեն վայելենք։ Դա է ամբողջ խնդիրը, որ հիմա ես իրոք շատ, շատ ծանր եմ տանում, շատ։ Պապայց մասին էլ չեմ խոսում։ Վերջին, ուրեմն, նրա մեկնում է ստեղից, որ նա մայիսի 26-ն էր, անցած տարվա, նա մեկնում էր արդեն ընդմիշտ վերադառնալու պայմանով, հունիսի 2-ն էր, թե 3-ն էր, ինձ զանգարեցին ու ասացին, որ այսպեսի վատ բաներ են կասկացում մամայի մոտ, Եվ այդպես, միանգամից ամեն ինչ կատարվեց։ Մենք շատ էինք ուրախացել, որ մաման վերադառնում է, Մարիամիկը հատկապես 7-րդ երկնքում էր, բայց ցավոք սրտի վերադարձավ որպեսի մահանա։ Արդյոք կտրվել եմ ամեն ինչից, եւ կինոյից, եւ թատրոնից, եւ իմ վաղեմի ընկերներից, իմ գոլեգաներից, հերացել եմ, կտրվել եմ, մի քիչ ինձ համար ինչ-որ անսովոր վիճակ է հիմա, բայց պետք է հաղթահարեմ։ Մեզ բոլորիս պակասում է հաղորդակցությունը, մենք նայում ենք իրար ու չենք տեսնում, մենք խոսում ենք իրար հետ ու չենք լսում, մեր մեջ կա անհասկանալի կարոտ տախտ, մենք կարոտում ենք մեզ ու դառնում ենք լրակյաց, մենք երազում ենք երազել, Գալիա Նովենց։ Եղնի մի օրը, որ երկնքից տեսնեմ, թե այս աշխարհը ինչի է սպես ծուտի։ Մեր նոր թողարկումների հերոսներին ու շրջանառվող դեմքերին կարող եք ընտրել ինքներդ։ Պարզապես պետք է արձագանքել հնարավոր բոլոր տարբերակներով։ Այս ամենը կարող եք քննարկել մեր պաշտոնական կայքում և բլոգում։ Մենք չենք գրաքննում։ Առաջարկում եմ միանալ մեզ նաև Facebook-ում, Twitter-ում և Instagram-ում։ Բաց թողած բոլոր թողարկումները դուք կրկին կարող եք դիտել YouTube-ի մեր պաշտոնական ալիքում։ Փոփ հարագիտարանը ոչ միայն դիտում են, այլև լսում iTunes-ով հեռարձակվող ռադիոթուտով և Հայ Ամերիկյան ռադիոպուլսով։ Հաղորդման հետ համագործակցում են քաղաքի լավագույն դիզայները և Image կենտրոնը։ Եվ իհարկե hyfanat.com ասեկոսեկետային կայքերը։ Մենք շարունակելու ենք փորփրել հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները և իհարկե մերկացնելու ենք աստղերին։ Առայժմ Հարթ ու Անթերի մաշկերազում են ունենալ ոչ միայն աստղերն ու հանրային դեմքերը։ Սիներիտ արագազդում է բակտերիաների վրա և անցկացնում է բորբոքումը, այն դեղամիջոց է բշտիկների և կորյակների դեմ։ Հաղորդման գործընկերն է Ֆայի նախանուց սրահը, հասցե Թումանյան 37։ Հաղորդման գործընկերն է Ագա Քանքանյան Իմիջ կենտրոնը, հասցե Իսահակյան 14, հեռախոս 56 58 95։